Ես չղջիկ եմ։ Ես չղջիկ եմ։ Չղջիկը հենց այդ է, որ ազգ չունի։ Երբ որ փոքր էի, մարդիկ եթե ինձի կուզեին վիրավորել, գսեին, որ թուն հայ չես։ Որտեղից ես ու բա ոնց հայ ես, բա ոնց ես հայերեն խոսում, բա երբ որ իմանամ, որ պապան էլ է հայերեն խոսում, բա ոնց պապան հայերեն է խոսում։ Հայ ես, հայ ես, հայ ես։ Ну եթե տենց են հարցը տալիս, ասում եմ հա, հայ եմ։ Ես ունեմ հայկական էթնիկ ինքնագիտակցություն։ Ես նույնականացնում եմ ինձ հենց հայ ազգի հետ էթնիկ պատկանելությունը միանշանակ հայ է։ Ես կիսա հայ եմ, կիսա ռուս, կիսա վրացի, կիսա ուկրաինացի։ Ոչ հայ ընկերներուս եթե հարցնես Քայլը ով է, իրենք առաջին բանը, որ իրենք կսեն Քայլը հայ է, որտեվ իրենք գիտեն ու ես գիտեմ, որ հայ լինելը իմ համար շատ կարևոր է, միշտ կարևոր եղած է։ Երևի իմ սալվադորցի ինքնությունը շատ ավելի անձնական, շատ ավելի ընտանիքի հետ կապված, այսինքն եթե դու ուզում ես տեսնես թե սալվադորցի լինելը ինչ է նշանակում Քայլի համար, դու պետք է գաս իմ տունս։ Կիսով չափ հայ եմ, կիսով չափ նիգերիացի։ Ես ինձ ոչ համարում եմ լրիվ հայ, ոչ լրիվ նիգերիացի։ Ես հայ եմ, իսկ իռլանդական ու կանադական մշակույթը այդ իմ հայկական էության մի կողմ են։ Առաջ, երբ որ մեկին հարցում էր, ես մի անգամից ասում էի, որ հա հայ եմ, բայց դե պապան արաբ է, բայց մենակ հայ բանը, մենակ արաբ բանը կա մեջս, դա էլ որ ազգանունս է, բայց հիմա այդ ոնց որ գարոտը ու հասկացողությունը, որ հա ուրիշ կես էլ ունեմ, հիմա ավելի շատ սիրում եմ ասել, որ օրինակ կես եմ։ Ես հստակ գիտակցում եմ, որ իմ կեսը, չգիտեմ, որ մի կեսը հաստատ ռուս է, բայց ես Հայաստանում եմ ու ես ամեն ինչը, այս հայավարի ապրելակերպը ու ամեն ինչը, այս օդը, շենքերը, ամեն ինչը իմ վրա ազդում է, ու միգուցե դա է պատճառը, որ ես կարող ինձ հայ եմ զգում 55%-ով։ Երբևէ չեմ կարող ասել, որ ես ունեմ հնդկական էթնիկ ինքնագիտակցություն, կխաբեմ հաստատ։ Ես ինձ ավելի շատ համարում եմ սերբ, քան թե հայ։ Դա մի փոքր ինձ թվում է մտածելակերպի խնդիր է, համել այն հանգամանքը, որ ես ընդեղ եմ մեծացել։ Ես եղել եմ հայ, ես եղել եմ վրացի, ես եղել եմ չղջիկ, իսկ հիմա ես վեր եմ բոլոր ազգային ամեն ինչից։ Ես հիմա ուղղակի երջանիկ մարդ եմ։ Ես 100% հայ եմ, 100% սալվադորցի եմ, 50-50 կամ կես ադանք բան չի գա, ես երկու ազգություն ունիմ, երկու հայրենիք ունիմ, երկու մայրենի լեզու ունիմ, երկու մշակույթ ունիմ։ Շատ բարձ է եւ շատ գեղեցիկ է։ Հայկական կողմն է այդ, որ ես ուզում եմ միշտ դուրս գամ այս երկրից, միշտ ուզում եմ ինչ-որ տեղ գնալ, բայց նույնպես հայկական կողմն է այդ, որ մի 2-3 ամսից միշտ ձգտում ես վերադառնալ այստեղ։ Շատ հաճախ իմ հայկական ինքնությունը ավելի արտահայտված է եւ ընդգծված է, քանի որ ես ծնվել եմ Հայաստանում եւ մեծացել եմ Հայաստանում, ես ստացել եմ հայկական կրթություն։ Իմ դպրոցն է եղել հայկական, համալսարանն է եղել հայկական, իմ ընկերները, որոնք որ Հայաստանում են հիմնականում հայեր են, եւ իմ լեզվա մտածողությունը հայկական, դա շատ մեծ նշանակություն ունի, թե դու ինչ լեզվով ես մտածում։ Ես մտածում եմ հայերեն։ Հայ լինելը դա հայի մտածելակերպն է, դա մանավանդ հայի լեզուն է, հայ թե գրավոր, թե խոսակցական, որտեղ ոնց ասում են, չէ, դարերի վեր հայերին հայ պահելը իրանց լեզուն ու հավատքը, ուրիշ ոչ մի բան։ Ես շատ մարդ գիտեմ Ամերիկայի մեջ հայեր, որոնք երկու հայ ծնող կունին, իրենց տան մեջ հայերեն գխոսվի, իրենք 15 տարի հայկական վարժարան հաճախած են ինձի նման, բայց այսօր եթե հարցնես, եթե հայերեն խոսիս իրենց հետ, հազիվ մի նախադասություն հայերեն չեն կարող կազմեն։ Հիմա ինչ մտածենք դրա մասին, բայց ես, որ մեր տան մեջ երբեք հայերեն չխոսվեցավ, մայրս հայ չէ, ես հայերեն խոսում եմ, ամեն մարդ տարբեր է։ Եղբայրս ինձի նման չէ, եղբայրս հայերեն չի խոսիր։ Երբ որ ես Սերբիայում եմ լինում,
ոնց որ հայերենը մոռանալ չի լինում, որովհետև մամաս միշտ իմ հետ է։ Եվ մենք ընդեղել ենք հայերեն խոսում, ոնց որ դա մեր գաղտնի լեզուն է։ Հայաստանում երբ որ հայերեն եմ խոսում, լրիվ ուրիշ է։ Լիբանան երբ որ կամ մամայի հետ երբ որ արևելյան հայերեն եմ խոսում, լրիվ ուրիշ է։ Ու երբ որ արաբերեն եմ խոսում, ոնց որ լրիվ ուրիշ մարդ եմ, ու սենց կյանքի բանը լայֆստայլը լրիվ փոխվում է։ Երբ որ ես անծանոթ միջավայրում եմ գտնվում, ինձ չճանաչող մարդիկ սկսում են միանգամից հետս ռուսերեն խոսել, այդտեղ ես հասկանում եմ, որ չէ, սլավոնական գենը все-таки երևում է։ Ու ստացվում է այնց, ոնց որ դու ռուսալեզու, այսինքն ավելի սլավոնական միջավայրում դու նման ես հայի, հայերի միջավայրում երևում է, որ դու զտարուն հայ չես։ Երբ որ ես Սերբիայում եմ, նորից ես էլի outcast եմ, որտեվ ես այնտեղ համարվում եմ, ոնց որ ես հայ եմ։ Այն աղջիկ, այն հայ աղջիկը։ Իստեղ ես այն սերբուհին եմ։ Կանադայում իմ հայ ընկերները ինձ կանադացի են համարում, կանադացիները ինձ հայ են համարում, ու որ եկա Հայաստան, մտածում եմ, որ դե սա ինձ հայ են ընդունելու։ Ձերտո Հայաստանում հասկացա, որ կա հայ, կա սփյուռքա հայ, կա հայի հետ խառնորդ, ու էլ չի վերջանում։ Միշտ զգում եմ, որ ես օտար եմ։ Որքան այսքան խոսացի, որ հայրենասեր հայ, չգիտեմ, հեղափոխական այդ լրիվ բանը, որ իմ տան մեջ է եղել է, ու գալիս եմ ստեղ ու մարդիկ ինձ նայում են այդ տիպի, որ խառնուրդ է, ու սենց արաբի արյունի մեջ ու ինքը մաքուր հայ չի, ոնց որ Հարի Փոթերի մեջի բանը լինի, Վոլդեմորտը մատ բլատ ասում կամ եսի միջա ծիծաղալու է։ Եթե իմ մազերը բլոնդ է, եթե ես մի քիչ ուրիշ դիմագծեր ունեմ, եթե ես piercing ունեմ, ինձ մի քիչ ուրիշ ձև են նայում ու վատ առումով, այսինքն վատ են վերաբերվում ինձ որպես արտասահմանցի։ Փոքր տարիքում երեխաները միշտ ուզում են, չէ, ինչ որ ընդունված լինեն, իրանք անդամ լինեն հասարակության, մնացածի նման, ոչ մի բանով առանձնապես աչքի չընկնեն։ Հետո հասկանում ես, որ ինչ էլ անես, մեկը աչքի ես ընկնելու, անխուսափելի է։ Ես շատ հանգիստ եմ զգում իմ ինքնությունով, բոլոր ինքնություններովս, հայ, սալվադորցի, ամերիկացի, գեյ, չգիտեմ ինչ, այսինքն մարդ միայն հայ չէ։ Դու կարող ես երկու հայ ծնող կունենալ, բայց դա չի նշանակում, որ դու միայն հայ ես։ Человек должен оставаться человеком в любом случае. Неважно, какой он нации. Ես շատ հպարտ եմ, որ ես միայն միազգի ներկայացուցիչ չեմ։ Ես շատ հպարտ եմ, որ ես երկու ազգի ներկայացուցիչ եմ։ Ես ավելի հպարտ կլինեի, եթե ես ունենայի շատ ավելի խառնուրդներ իմ արյան մեջ, քան երկուսն են։ Որտեվ ես կարծում եմ, երբ որ դու երկու եւ ավելի ազգերի ներկայացուցիչ ես, դա քո կյանքը փոխում է, ու փոխում է որակապես դեպի լավը, որովհետեւ դու ավելի հանդուրժող ես դառնում մարդկանց նկատմամբ, դու շատ բաներին շատ ավելի այլ հայացքով ես նայում, քո մեջ բացակայում է հիվանդագին ազգայնամոլությունը, որը որ շատ մոնոէթնիկ հասարակություններում կա։ Տարբեր մշակույթների մարդիկ, երբ որ որոշում են թե ընտանիք կազմել, թե ինչ-որ ընդհանուր բան նախաձեռնել, իմ կարծիքով իրանք միշտ արդեն պատրաստ են լինում կոմպրոմիսի։ Ես չեմ պատկերացնում, որ ես ինչ-որ ազգային, ինչ-որ խտրականություն ունենամ ինչ-որ մեկի հանդեպ, որովհետև ես ինքս հասկանում եմ, որ ես ինքս ինչ-որ կոնկրետ ազգի չեմ պատկանում ու չես կարա դու խտրականություն դնես ուրիշի։ Ինձ թվում է բոլոր միջեթնիկ ընտանիքների երեխաները ունեն շատ ավելի բարձր միջմշակութային զգայունություն։ Խառն ընտանիքների երեխաները շատ ավելի հեշտ կհարմարվեն այլ միջավայրին, պարտադիր դա լինի իրենց հոր կամ մոր մշակութային միջավայրը, այլ միջավայրին, քան ոչ խառն ընտանիքների երեխաները։ Աչքը մի քիչ բացում է այդ իրականությունին, որ ամեն ինչ մի քիչ տարբեր է, ամեն մի մշակույթը մյուսից տարբերվում է ու չես կարող ամեն ինչը
քո արժեքներով համեմատել։ Ույնսում է դրա համար ես մի քիչ ավելի բարձր հասկացողություն ունեմ աշխարհի մասին։ Տարբեր ազգությունների խառնուրդ լինելը քեզ դարձնում է աշխարհի քաղաքացի։